ես աշխարհի ամենալավ դարպասապահն եմ։ Խաղը դեռ չի վերջացել, իսկ գնդակն ուր է։ Կորավ։ Իսկ ով է փնտրելու։ Դարպասապահն իր տեղից հեռանալու իրավունք չունի։ Ես կբերեմ ձեր գնդակը։ Ողջույն, դու ով ես։ Տոբիկ ես մոտ։ Այստեղ մարդ է գալիս և նա մենակ չէ։ Տուրբոզավրեր, թաքնվեք։ Բարի օր, Ստեփան Պետրովիչ։ Ողջույն փոքրիկներ։ Մեքենաներ անտառում։ Տարօրինակ է։ Իսկ դուք էստեղ ինչ եք անում։ Ես նրան ֆուտբոլ խաղալ եմ սովորեցնում։ Տոբիկ, ինձ մոտ։ Մեկ է էստեղ ոչ մի տակտիր բան չկա։ Ինչ ես ձայնդ գլուխդ գցել, արագ տուն վազիր։ Այսօր դեռ անասնաբույժի մոտ պետք է գնանք։ Վերջ, գնացին։ Քեզ ինչ եղավ անկի։ Ինչ է չտեսար, Տոբիկը աչքը մեր դոյից չեր կտրում։ Բայց ինչու եք զարմանում։ Ի վերջո մեր բոլորից ես եմ ամենագեղեցիկը։ Սպասեք, բա ես։ Տեսեք, թե ինչ թևեր ունեմ։ Մկաններ։ Անասնաբույժի մոտից եք գալիս։ Իսկ Տոբիկն ուր է։ Փախավ։ Ոնց։ Քաղաքում մի մոտոցիկլիստի հետևից վազեց։ Ես նրա հետևից վազեցի, կանչեցի, բայց նա այդպես էլ ետ չեկավ։ Մենք պետք է գտնենք նրան։ Իհարկե մենք ձեզ կօգնենք, անգամ չկասկածեք։ Ինչ որ բան ես ուզում ասել, տար։ Քաղաքում շատ փողոցներ կան, կարծում եմ Տոբիկին գտնելու համար մենք պետք է բաժանվենք։ Դու ճիշտ ես։ Տուրբոզավրեր, առաջ։ Մարդիկ սկսել են դինոզավրերին բանի տեղ չդնել։ Մենք չկարողացանք Տոբիկին գտնել։ Բայց ախր նա կկորչի։ Նա այնքան փոքրիկ է, իսկ քաղաքն այնքան մեծ։ Լսեցիք։ Նա նրբքևում է։ Երևի ջրհորի մեջ է ընկել։ Բուլ եղտոր, հորեք էստեղ։ Անկի, դու պետք է խողովակը բարձրացնես։ Թրակ, դու պետք է զգուշորեն հանես Տոբիկին։ Իսկ դու միացրու լուսարձակներդ, որ լավ տեսնենք։ Տուրբոզավրեր առաջ։ Բոլորը գործով են սպաղված, իսկ ինձ մոռացել են։ Գուցե ես էլ եմ ուզում հրամաններ տալ։ Զգույշ, կամաց,
Հանգիստ։ Այ այդպես։ Ուշադրություն, սա պատմական կադր է։ Շունը դինոզավրի ընկերն է։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, ես գալիս եմ փնտրելու։ Բուլ, Անկի, Զեր, Դո, Տրակ ու Կատյա, կարող եք չթաքնվել, ես ձեզ գտա։ Իսկ Իպոլիտն ուր է։ Իպոլիտ, որտեղ ես։ Ինչ տարօրինակ ծառ է, երեխաներ, այստեղ ինչ եք անում։ Մենք պահմատացի ենք խաղում։ Տարօրինակ է, շատ տարօրինակ է։ Ով է հաշվում։ Բաց կթողնեմ անօթաչու սարքն ու կիմանամ, թե ինչ տարօրինակ բաներ են կատարվում մեր անտառում։ Լավ, տեսնենք, թե որ կոճակները։ Վայ, սպասիր, կանգան, սպասիր, ուր, էй։ Ահա։ Օ։ Հա։ Այստեղ ես, ես էլ ամենտեղ քեզ եմ փնտրում։ Հետաքրքիր է, Զերն ուր է կորել։ Չի կորել, խրվել է ծառի մեջ։ Պետք է օգնենք նրան։ Դիմացիր, Զեր, հիմա քեզ կփրկենք։ Տեսնենք, երևի ստիպված եմ փոխել մարդկոցը, կամ զսպանակները, կամ պտուտակները, կամ էլ բոլոր մասնիկները։ Ինչ։ Իրապես, ուր է։ Դերա։ Սպասիր։ Ուր։ Հաշվարկներս մի փոքր սխալ դուրս եկան։ Համբերենք, ես հիմա նրան կազատեմ։ Մի կողմ քաշվեք, խնդրում եմ։ Մի տեսակ գլուխս պտտվում է, կարող եմ նստել։ Եթե մեկն էլ շրմփա այդքան կոշտ չի լինի։ Գիտեմ, թե ինչու մեզ մոտ ոչինչ չի ստացվում։ Որովհետև չենք նախաճաշել, հը։ Որովհետև առանձին ենք գործում, ոչ թե միասին։ Ես մի միտք ունեմ։ Տուրբոզավրեր առաջ։ Կփորենք այստեղ, բայց նախ տեղափոխենք ծառիկը։
Թրակ, տար ընտեղ։ Հիմա օգնենք Տորին։ Տոր, քո շերեփն է պետք։ Տոր, ավելի խորը փորիր։ Անկի իջեցրու կեռը, մեզ պարան է պետք։ Դո գնացինք։ Հաշիր։ Նախսազերը չի, հետո էլ եղևդին այսքան երկար չէր։ Բռնվեցիր չարաճճի։ Էլի պահմտոցի եք խաղում։ Հեյ! Չեք պատկերացնի, թե գլխիս ինչ փորձանքեր եկել։ Ուրեմն ինձ համար հանգիստ։ Ուզում ես նոր սերիալներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Ինչ վատ է, որ անձրև չի գալիս։ Ծաղիկներս չորացան։ Տատիկ, տես ինչ ամպեր են։ Հա? Անպայման անձրև է գալու։ Վայ։ Սա ոչ թե սովորական անձրև է, այլ իսկական ամպրոպ։ Պետյա, Կատյա, արագ տուն գնանք։ Չէ, նախ կհավաքենք խնձորները։ Հա, ճիշտ ես, հիմա գալիս եմ։ Ինչ եղավ։ Ընդամենն ամպրոպի ձայն է, վախենալու կարիք չկա։ Այ կայծակը լրիվ ուրիշ բան է։ Որովհետև դա անկառավարելի էներգիա է։ Կայծակը կարող է հրդեհ առաջացնել ու վնասել մարդկանց։ Դպրոցում ենք սովորել։ Երևի ամպրոպը վերջացավ։ Գնանք զբոսնելու։ Սպասիր, ոնց որ թե անտառում ինչ-որ բան է վառվում։ Որտեղ։ Նայիր, այնտեղ հենց նոր կայծակ խփեց։ Տատիկ, անտառը վառվում է։ Հիմա կզանգեմ հրշեջներին։ Մինչև հրշեջները տեղ հասնեն, պետք է ինքներս փորձենք կրակը մարել։ Ճիշտ է, բայց երկուսով չենք կարողանա։ Դրա համար էլ մեր ամբողջ հույսը մեր ընկերներն են։ Հրդեհը մարելու համար ձեր օգնությունն է պետք։ Դժվար գործ է։ Դժվար է, բայց ոչ անհնարին։ Լիճն էստեղ է։ Եթե ջրանցք փորենք ու ջուրը հոսի դեպի անտառ, հրդեհն էլ չի տարածվի։ Բա որ քո ասածով չստացվի։ Կրակը կմոտենա քաղաքին։ Պետք է զգուշացնել մարդկանց։ Դուք դոյի հետ զգուշացրեք հարևաններին, որ պատրաստ լինեն, եթե տարհանման կարիք լինի։ Իսկ մենք կզբաղվենք ջրանցքով, տուրբոզավրեր առաջ։ Տոր, բուլ, դուք կփորեք ջրանցքը։ Դու ես կողմից, դու մյուս։ Այստեղ ենքան չորացած ցախ ու գերան կա, բավական է մի կայծ ու… Տրակ, հավաքիր ծախը։ Անկի, գերանները կրակից հեռու տար։ Բա ես ինչ անեմ։ Իսկ դու վերևից հետևիր կրակի ուղղությանը։ Լավ։
Հին մեր ուղությամբ է փչում։ Կրակն արդեն մոտ է։ Հյուսիս-արևելքում։ Որտե՞ղ։ Թրակ, դու մի շեղվիր։ Շնորհակալ եմ, Կատյա։ Ես տարհանման համար ամեն ինչ կնախապատրաստեմ։ Մենք արդեն պատրաստ ենք։ Ասում ես հրդեհ, հա։ Ափսոս, նույնիսկ չհասցրի խնձորները հավաքել։ Լավ, հիմա արդեն ուշ է։ Ապրես, որ բոլորին զգուշացնում ես։ Շատ ապրես։ Կեցես։ Դա ապահովության համար է։ Գուցե հրդեհը հաջողվի հանգցնել։ Որովհետև մենք թիմ ենք։ Ընկերների թիմ։ Ինչ կադրեր։ Տեսեք ինչ կադրեր են ստացվել։ Կրակ ծուխ, բոլորը ջրանցք են փորում։ Միայն ես չեմ երևում։ Դե հա, դու էիր չէ նկարում։ Ահա, հրշեջները եկան, հիմա ամեն ինչ կհանգցնեն։ Պետք է հասցնել։ Սեղմիր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերի նոր սերիաները։ Հիմա ձուկ կբռնենք, տատիկն ապուր կպատրաստի։ Ես որ 2 աման ուտելու եմ։ Հահա, բա ոնց, նախ բռնիր։ Ու կբռնեմ, քեզնից էլ շատ։ Դա դեռ կտեսնենք։ Ոնց չեն ամաչում, կեղտոտել են ու իրենց աղբը չեն հավաքել։ Լավ չի։ Արի ուրիշ տեղ գտնենք։ Չէ, այսպես թողնել չի կարելի։ Պետք է մաքրենք շրջակա միջավայրը։ Ինչ միջավայր։ Այստեղ այնքան կեղտոտ է, որ մենք մինչև ուրբաթ գործ կանենք։ Գիտեմ, թե ով մեզ կօգնի։ Ո, ողջույն, տեսնում եմ ձուկ բռնելու էիք գնացել, բայց ձուկը չեմ տեսնում։ Դեռ չենք բռնել։ Այնտեղ այնքան աղբ կա, ահա որ է։ Մենք էլ որոշեցինք ամեն ինչ մաքրել։ Բայց օգնությունը պետք։ Ես պատրաստ եմ։ Գնանք օգնականների հետևից։ 32, 33, 34, 35, 35, թրակ քո հերթն է։ 1, 2, 5, 45, ես հաղթեցի։ Այդ ոնց հաշվեցիր, անարդար է։ Ոնց գիտեմ, այդպես էլ հաշվում եմ։ Իսկ 2 անգամ 2 ինչ է անում։ Դե մոտավորապես 7 կամ 8։ Այդպես էլ գիտեի։ Բուլ, տեսնում ես դիտմամբ չի անում։ Բարև բոլորին, ձեր օգնությունն է պետք։ Հասանք լճակի մոտ, իսկ ենտեղ… Խայտարակություն։ Այ, ահա։ Բայց մենք ամեն ինչ կմաքրենք։ Աղբը լինում է քայքայվող և ոչ քայքայվող։ Սա քայքայվող աղբ է։ Իսկ սա ոչ։ Պետք է մեկը մյուսից զատել։ Կին, սա ինչ։ Քայքայվող նշանակում է, որ ժամանակի ընթացքում կանհետանա։ Պետք է ուղղակի հավաքել ու հողով ծածկել, իսկ մնացածը լցնել աղբարկղի մեջ։ Թրակ, հավաքիր պլաստիկ ու ապակե շշերը։ Բուլ, դու կհավաքես մնացած աղբը։ Լավ։ Տոր, դու փոս կփորես, իսկ հետո Անկի հետ կհարթեցնեք հողը։ Զեր, դու վերևից կուղորդես մեզ։ Իսկ ես ինչ անեմ։ Տորի և Անկի հետ հարթեցրու այնտեղը, որտեղ աղբն ենք թափելու։
Տուրբոզավրեր, առաջ։ Արի։ Այնտեղ, ձախ կողմում մի հատ էլ կա։ Թող ես հարթեցնեմ, իմ անիվների հետ կսիրուն է։ Վերջ։ Հիմա բուլն ես գանձերը կտանի աղբարկղերի մոտ։ Չմոռանաս պլաստիկն ու ապակին տարբեր աղբարկղերի մեջ։ Իսկ թրակն ուր է։ Լավ աշխատելուց հետո կարելի է եւ ձուկ որսալ։ Իսկ ինչ ձկնորսություն առանց նավակի։ Թրակ, դու հանճար ես։ Այս ջրային փոխադրամիջոցի համար պահանջվել է 1, 2, 7, 20, 40, մի խոսքով 150 շիշ։ Հիմա կտեսնենք, թե ով ավելի շատ ձուկ կբռնի։ Մարտահրավերն ընդունված է։ Երեք շատ լավ աշխատեցինք։ Հիմա շուրջը մաքուր է։ Բա որ հանկարծելի կեղտոտ են։ Մի անհանգստացեք, օթային հետախույզը կհետևի ու նշան կտա, ու այդ ժամանակ թրակ տեսպես կանի։ Ցույց տուր թրակ։ Ու փնթիներին իրենց աղբի հետ կքշենք հեռու։ Ճիշտ է։ Հավանիր այս տեսանյութը եւ մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Գրազգանք, որ չի հասցնի։ Չէ, արդեն ուշ է։ Հաստատ չի հասցնի։ Ես այդպես չեմ խաղում, արդար չէ։ Գալիս է։ Արդեն տեղ հասավ։ Ահա, Էս ինչ է։ Ինչ որ կետ է։ Խնձոր ես նկարել։ չէ, խնձոր չի։ Սա հեռադիտակով եմ տեսել ու տպել եմ ձեզ համար։ Նման է Մեծ երկնակարի, հաստատ, թրջում է ուղիղ դեպի տատիկի պարտեզը։ Որտեղից գիտես։ Սա հետքն է, նման է խնձորի։ Չափսերն էլ խնձորի են, ճիշտ է։ Հետո ինչ։ Իսկ տատիկի խնձորները որտեղ են աճում։ Պարտեզում, ուրեմն երկնակարը կընկնի պարտեզի մեջ։ Պարտեզում տատիկի հսկայական դդումն է։ Իսկ երկնակարն այն։ Տատիկը շատ կտխրի։ Մենք պետք է փրկենք։ Տատիկին։ Դդումը, արագացրեք։ հետաքրքիր է ոնց ենք փրկելու։ Մտածեցի։ Պետք է պարսատիկով խփենք երկնակարին։ Չէ, կվերիպենք։ Իսկ գուցե խափենք ու թակարդը գցենք։ Երկնակարը։ Դա քար է։ Ինչով ես խափելու։ Պանրով։
Իսկ եթե մի մեծ, շատ մեծ օդափոխիչ կառուցենք ու երկնակարը փչենք դեպի լիճը։ Հասկացա թե ինչ պիտի անենք։ Գնացինք իմ ետևից։ Մտածեցի։ Պետք է հսկայական թիակի պես մի բան սարքել։ Ու հետ մղել երկնակարը։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Տեսեք, մեզ մեծ ցանց է պետք։ Մենք այն կձգենք պարտեզի երկայնքով, իսկ երբ երկնակարն ընկնի, պյաու։ Առաջ ցանց փնտրելու։ Ցանց եմ տեսնում լճի մոտ։ Ուրա, գնացինք։ Լավ, ուրեմն էսպես, եկեք արագ փորենք ու ամեն ինչ տեղափոխենք։ Երկնակարին հիմարի տեղ կդնենք։ Հիանալի միտք է։ Էս ինչ է կարել։ Տատիկը շուտով խանութից կվերադառնա, իսկ այստեղ ամեն ինչ տակնու վրա է։ Գիտես, առաջին հայացքից այդպես է թվում։ Բայց եթե ուշադրություն չդարձնես, Ամեն ինչ իրենց տեղը վերադարձեք։ Թե չէ տատիկը կբարկանա։ Հիմա ամեն ինչ կարգին է։ արագ, ցանցն ամրացրեք, հետևում ենք Պետիայի ծրագրին։ Երկնակարն ամեն րոպե կարող ենք նել։ Մի քիչ աջ, հիմա ձախ։ Ամեն ինչ պատրաստ է։ Ստոգիրթը երկնակարն ուր է հասել։ Սպասիր, պետք է ոսպնյակը սրբել։ Տես, այստեղ խատուտիկի բմբուլ է կպել։ Վայ, երկնակարն անհետացավ։ Ստացվում է, որ դա սովորական բմբուլ էր։ Այսօր երկնակար չի լինելու։ Վայ։ Շուտով կընկնի։ Բռնենք։ Այ, Դեպի ձախ։ Հիմա աջ։ Դեպի ինձ։ Լավ, այս կողմ։ սա էր մեր երկնակարը։ Սեղմիր գրանցվել կոճակն ու մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Պետյա, իսկ քեզ ինչ են հանձնարարել։ Պետք է դինոզավրերի մասին զեկույց պատրաստեմ։ Դրանից էլ հեշտ բան։ Հա, իհարկե, բայց չգիտեմ ինչից սկսեմ։ Մի րոպե, մտածեցի։ Կարող ենք ժամանակակից աշխարհում դինոզավրերի հանդիպել։ Ճիշտ է։ Մենք հո գիտենք, որ կարող են։ Ես էլ հենց դա եմ ասում։ Կարող ես նրանց հեռախոսով նկարել։ Հայլուն միտք է։ Տեսնես ուր են կորել։ Սովորաբար մեկն ու մեկը միշտ էստեղ է լինում։ Նայիր։ Զեր։ Ողջույն։ Գործերը ոնց են, ինչ նոր բան կա։ Ոչ մի։ Իսկ ուր են բոլորը։ Գնաց են։ Մեզ մոտ քնի ժամ է։ Իսկ դու ինչու չես քնում։ Ես արդեն քունս առել եմ։ Պարզ է, բախտս չբերեց։ Ես դպրոցական նախագծի վրա եմ աշխատում ու ինձ օգնություն է պետք։ Իսկ ինչ օգնություն։ Ուզում եմ, որ դուք դինոզավրային հնարքներ անեք։ Ու ես ձեզ նկարեմ։ Այսինքն, մենք կինոաստղեր կլինենք։ Նման մի բան։ Շատ լավ, հիմա կկազմակերպենք։
Դիմավորեք մկանների ամենակարող արքա Բուլին։ Պայծառամի թրաքին։ Աննկարագրելի տորին ու անկին։ Զարմանահրաշ, ոյ։ Եվ այսպես, բոլորը պատրաստ են։ Այո, պատրաստ ենք։ Պետյա, իսկ իրականում մենք ինչ պիտի անենք։ Էնպիսի բան, որ ձեր նախնիներն են արել նախապատմական ժամանակներում։ Կռվել իրար հետ, ոռնալ, ծառեր տապալել։ Դե, դա այնքան վաղուց էր, մենք նման բաներ չգիտենք։ Չէ, իհարկե ոչ, Մենք մենք քաղաքակիրթ քաղաքակիրթ դինոզավրեր ենք։ Ճիշտ է։ Դե, մենք ոչ ասացինք, որ իսկապես կռվեք։ Կարող եք ուղակի ձևացնել։ Օ, ձևացնել։ Դա զվարճալի կլինի։ Դե շուտ եկեք սկսենք։ Շատ լավ։ Ով է առաջինը։ Մենք, ես ու անկին։ Ուի։ Զիլ է, շշմելու բան ստացվեց։ Դե ինչ, պատրաստ եք։ 1, սկսենք։ Դե ինչ եղավ։ Մենք չենք կռվի։ Ճիշտ է, Զեր։ Կռիվը հիմար ու անհետաքրքիր բան է։ Իսկ ինչ եք ուզում անել։ Դե չգիտեմ, օրինակ գեղեցիկ ծաղկեփնջեր պատրաստել։ Ինչ։ Ձեր ասածն այնքան էլ հետաքրքիր չի լինի։ Մտածեցի, մենք կարող ենք պարել։ Օ, հրաշալի է, ես շատ եմ սիրում պարել։ Վաու, սա կլինի աշխարհի ամենալավ նախագիծը։ Դու դասարանում լավագույնը կլինես։ Այո, ձեր շնորհիվ։ Դու դեռ մեր ամենագլխավոր հնարկը չես տեսել։ Հապ, Ահա։ 1, 2, 3, 4, տուրբոզավրեր, առաջ։ Այո, ես աստղ կդառնամ։ Միլիոնավոր դիտումներ, Օսկար։ Մի շատ փոքրիկ խնդիր կա։ Տեսանյութը ոչ մեկին ցույց տալ չեք կարող։ Մեր մասին ոչ ոք չգիտի։ Վայ, դրա մասին չէինք մտածել։ Հիմա ինչ անենք։ Ես գիտեմ։ Պետյան կնկարի այն ամենն ինչ տեսել է ու նկարահանել։ Ձեր, դու հանճար ես։ Ես գիտեմ։ Ուզում ես նոր սերիալներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Վտանգավոր պահ, հարված և գոլ։ Սպասեք, մի տապահարեք։ Բուլ, կանգնիր էստեղ։ Իսկ դու դրակ, կանգնիր նրա վրա։ Թող մեկն ու մեկն ինձ բարձրացնի։ Առաջ։
Ինչ արեցինք։ Գրավեցինք ծովահենների նման։ Ծովահեններ։ Դե, հա, ծովային ավազակներ, ուրախ մարդիկ են։ Նույնիսկ դրոշն է այդպես կոչվում, ուրախ Ռոջեր։ Նայեք։ Ծովահենները շատ հարուստ են։ Նրանք թաքցնում են իրենց գանձերը, իսկ հետո քարտեզով գտնում դրանք։ Երանի ես էլ գանձեր գտնեի։ Գնանք։ Վաղը Պետյայի ծննդյան օրն է։ Նրա համար նվեր ունեմ։ Միայն թե դուք Շնորհավորում ենք։ Տես սեղանին ինչ եմ գտել, քարտեզ։ Իսկ վրան նշված է գանձերի տեղը։ Երևի քամին է պատուհանից ներս գցել։ Օ, ինչ լավ է։ Պետք է դինոզավրերին կանչել։ Ճիշտ է։ Ու գանձերը կփնտրենք իսկական ծովահենների նման։ Ուրա! Ուրեմն սրանք փշոտ թփերն են։ Պետք է գնանք 3 մատ դեպի հյուսիս ու գտնենք չորացած ծառը։ Գանձերը նրա տակ են։ Պարզ է։ Ում 3 մատի չափ։ Իմ։ Իսկ քո մատներով 1.5։ Հա։ Դե լավ, առաջ։ Տուրբոզավրեր, առաջ։ Թուփը չի երևում։ Ախ, գտանք։ Հիմա իմ 1.5 մատի չափ դեպի հյուսիս։ Չոր ծառը, ես պարզ տեսա։ Հենց էստեղ է։ Պետք է էստեղ փորել։ Ինչ որ բան կա։ Ահա, գանձերն են։ Էս ինչը, էլի քարտեզ։ Ու վրան նորից գանձերի տեղն է։ Լավ, պետք է համեմատել։ Պարզ է։ Լավ, իսկ էստեղ ինչ է։ Ոյ, Ահա։ Ուզում էինք քեզ ուրախացնել։ Իսկ հիմա ո՞նց ենք մեր գանձերը գտնելու։ Մենք էլ չենք հիշում, թե որտեղ ենք պահել։ Միայն գիտենք, որ լճի մոտ է։ ուրեմն սա դուք եք օրինել։ Շատ լավ, քարտեզ պետք չէ, առանց դրա էլ կգտնենք։ Բոլորդ պատրաստ։ Ես արդեն պատրաստ եմ։ Հրաշք կղզի է։ Իսկական։ Էս մենք ենք 3 պատրաստել։ Անակնկալ։ Գանձերն էստեղ մի տեղ են։ Հիմա կգտնենք։ Այնտեղ փորիր, այստեղ նայել ես։ Մենք երբեք այդ գանձերը չենք գտնի։ Աչքիս է երևում, թե իսկական է։ Ուրա, գանձերը, մենք գտանք գանձերը։ Ծնունդդ շնորհավոր։ Ուրա, զիլ է, իսկական ծովահեն նավապետի հագուստ։ Հիմա մենք իսկական ծովահենների թիմ ենք։ Ծովահեններ։ Առաջ։ Սեղմիր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերի նոր սերիաները։